մենք բռնվոցին, ասում ենք բռնվոցի, բախկվոցին, թախկնոցի։ Արմապերով Սյունիքի մարզի Գորիս քաղաքից եմ։ Դուք այն բլոգերն եք, որը իր մայրենի, հայրենի բարբարը այսպես ավելի ճանաչելի դարձրեց։ Աշխարհի որտեղում էլ ես լինեմ, կցանկանամ պահպանել իմ բարբարը ճանաչելի դարձնելու նպատակով։ Եթե մի օր չլինի աշխարհում ինտերնետը, ինչ կզգաք, ինչ որ բան կփոխվի ձեր կյանքում։ Բարև ձեզ, սարգելի հետևորդներ, այսօրվա մեր զրուցակիցը բլոգեր Դիաննա Ոսկանյանն է։ Բարև ձեզ, Դիաննա, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Ողջույն, Անուր ջան։ Ձեզ եմ շնորհակալ հրավերի համար։ Տնական գաթա տատիկի բաղադրատոմսով։ Էլոլա, զգացեք Սյունիքի շունչն ու բնական գաթի համը։ Դիաննա, արմատներով որտեղից եք։ Ես արմատներով Սյունիքի մարզի Գորիս քաղաքից եմ, հայրս ծնունդով Կորնիձոր գյուղից է, մայրս Ակներից։ Դուք այն բլոգերն եք, որը իր մայրենի, հայրենի բարբարը այսպես ավելի ճանաչելի դարձրեց, հատուկ էր որոշված, որ ձեր բլոգները պետք է վարեք բարբարով։ Ինչն ասած, միտում չեմ ունեցել, որ վերջ ես այսօրվանից սկսում եմ իմ բլոգը վարել բարբարով։ Պարզապես օրերից մի օր ինչ-որ հետաքրքիր վիդեոյի միտք առաջացա, որը որ ես կուզենայի իմ լսարանին մատուցել բարբարի տեսքով, ու ակամայից այնպես ստացվեց, որ արդեն այնպիսի հետևորդներ սկսեցի ձեռք բերել, որ ինձնից պահանջում էին լսել բարբարը, անընդհատ բարբարո վիդեոները ինձնից սպասում, ու անկախ իմ կամքից այնպես ստացվեց, որ իմ բլոգը արդեն վերածվեց ավելի բարբարային վիճակի, ասես։ Գորիսի բարբարն է, չէ՞, բարբարը։ Այո։ Շատ լավ։ Դուք շատ գեղեցիկ խոսում եք գրական լեզվով, բայց նկատել եմ, որ կադրից դուրս նաև առօրյայում, երբ որ շփվում եք, հատկապես նրանց հետ, ովքեր Սյունիքից են, խոսում եք անկաշկանդ բարբարով։ Ես իմ բարբարը շատ եմ սիրում ու ոչ միտեղ չեմ հերքում, որ ես մարզից եմ, որ ես Գորիս քաղաքից եմ ծնվել։ Պարզապես, երբ որ ես սկսում եմ իմ բարեկամների, իմ հարազատների հետ շփվել, ես մոռանում եմ, թե իմ շրջապատում մարդիկ որտեղից են ու կարող են ինչ-որ մի պահ զարմանալ, որ ինչ-որ բարբար են լսում, այլ ոչ գրական, որովհետև ես էլ իմ շրջապատում շատ մարդիկ եմ տեսել, որ ու տեսնում եմ, որ միանշանակ բոլորը Երևանից չեն բնիկ ու ամեն մեկը ունի իր մարզի բարբարը ու շատ ողջունելի է, երբ որ իրենք չեն թաքցնում, որ իրենք էլ տվյալ մարզից են ու պահպանում են իրենց բարբարը, որովհետև շատ հիմա մարդիկ կան, ովքեր մարզից են, բայց իրենց հարազատների հետ շփման ընթացքում մարզի բարբարով չեն խոսում տվյալ։ Շատ բարի, հիասքանչ չէ, ողջունելի է, ոչ միայն այն փաստը, որ բարբարը պահպանվում է, որովհետև բարբարները եւս վտանգի են ենթարկված, այլ այն, որ ձեր մեծ լսարանը ծառայեցնում եք շատ կարևոր ու շատ լավ բանի համար նաև։ Մայրենի բարբարը այսպես ասած տարածելուն, ի՞նչ պատասխանատվություն ունեք դուք ձեր լսարանի առջև, այն մարդկանց առջև, որոնց միջոցով դուք հայտնի եք դարձել։ Շատ լավ, Անուր ջան, ես պատասխանատվություն եմ կրում ազնիվ լինել իմ լսարանի հանդեպ եւ տարածել իմ բարբարը, որպեսզի մարդիկ չմոռանան, որ գոյություն ունեն բարբարներ, քանի որ ինձ շատ են քարկոծում, որ դու խոսում ես այնպիսի բարբարով, որը նման է մեր թշնամու լեզվին։ Ես ուզում եմ այդ ամեն ինչով կիսվել իմ լսարանի հետ, որպեսզի մարդիկ հասկանան, որ դա այդպես չի, ու ես իմ լսարանը փորձելու եմ ծառայեցնել ավելի որակյալ եւ օգտակար կոնտենտի համար։ Հիմա շատ ակտուալ է, այսպես ասած, բլոգինգը, որքանով եք այն բիզնես համարում։ Բլոգինգը իմ կյանքում այս պահի դրությամբ առաջնային տեղում որպես հոբի է ծառայում։ Կարամ այսպես ասեմ, 80%-ով ինքը այս պահի դրությամբ իմ համար հոբի է, 20%-ով բիզնես, որովհետև ես ի սկզբանե միտք չեմ ունեցել բլոգ ունենալ որպես բիզնես նպատակ։
Դրա համար երևի շատ չեմ կենտրոնացել դրա վրա, բայց եթե իմ ամբողջ օրվա ռեսուրսը տրամադրեմ բլոգինգին, ինձ մոտ ավելի այլ կերպ կստացվի։ Այսինքն 100%-ով բիզնեսի կվերածվի, որին որ ես այս պահին այդքան էլ պատրաստ չեմ, որովհետև առօրյայում ես այլ գործեր էլ ունեմ, որ ֆիզիկապես չեմ հասցնի պարզապես։ Ինձ հետաքրքիր է, փոքր տարիքում, հատկապես Գորիսում, ինչ խաղեր եք խաղացել։ Մեր բարբարով ասեմ։ Հա, շատ ունալու է։ Մենք բռնվոցին, ասում ենք բռնվոցի, պաղկվոցին, թաղկնոցին, ոնց են ասում դրան, որ երկու օգի կանգնած են մեջտեղից։ Գործնագործը։ Հա, հա, մենք դրան լավտա ենք ասում։ Չգիտեմ, խառը խաղեր ենք խաղում, բայց ամբողջ թաղով խաղում ենք մեծ փոքր, որը որ հիմա չկա։ Չկա։ Վերացել է, երբ որ ես գնում եմ հետ Գորիս, ես չեմ ճանաչում մեր թաղամասը, չեմ ճանաչում, որովհետև ամեն մեկը իր տնից դուրս չի գալիս, ես գնում եմ կարծես մի հատ անծանոթ վայր, որ ինձ տարածքը հուշում է իմ մանկությունը, բայց այնտեղ չեն էլի այդ մարդիկ, այդ հիշողությունները, մի խոսքով այդպես։ Որ հետ եք գնում Սյունիք Գորիս, ինչպես են ընդունում ձեզ, հատկապես հիմա, որ բավականին մեծ լսարանն եք։ Ես պայդրությամբ, որ գնում եմ Գորիս, գնում եմ շատ կարճ ժամանակով, աշխատանքի բերումով երկար չեմ կարողանում մնալ, բայց երբ որ դուրս եմ գալիս, շատ ջերմ են ընդունում, շատ դրական, իրենց հայացքներով ես հասկանում եմ, որ ճանաչում են ու սատարում են, այսպես ասած, գնահատում են, որ ես բարձրաձայնում եմ մեր բարբարը, որպեսզի չմոռացվի։ Ունեք աղջիկ։ Կապված է աղջիկը Սյունիքի հետ, ձեր ամուսինը ևս Սյունիքից է։ Այդպես կապվածություն չունի։ Հա։ Դեռ շատ փոքր է, որ հիշի տարբերի այդ ամեն ինչը, բայց դեռ չէ։ Իսկ աղջիկը խաղում է Բաքում, թե ավելի համակարգչային հեռախոսային։ Ավելի շատ համակարգչային հեռախոսային, որովհետև մեր տան տարածքը այնպիսին է, որ շատ վտանգավոր է, ես իրան թույլ չեմ տա, որ դուրս գա, ու տարածքում էլ տենց երեխաներ չկան, այգի չկա, բայց համարի ամեն օր մենք տանում ենք իրան այգում խաղում, ուղղակի դե ամեն օր տանում ես այգի, միշտ տարբեր անծանոթ երեխաներ են, բայց ինքը շատ է սիրում ընկերանալ իր հետ, շատ Լինում է, որ ձեր լսարանը ձեզ պարտադրում է, այսպես ասած, որ հաճախ նյութեր պատրաստեք, ռիլեր պատրաստեք, պատասխանատվություն զգում եք այդ մասով։ Իհարկե, շատ եմ ընկճվում, որ ժամանակի առումով չեմ հասցնում իրենց պատկերացումները իրականացնեմ, բայց փորձում եմ։ Ինձ թվում է բոլոր բլոգերների մոտ տենց լինում եմ, գալիս եմ մի շրջան, երբ որ դու սպառվում ես ու չգիտես արդեն ինչ post-ես, ինչ նոր բան մտցնես, բայց պետք է պահպանելով քո անհատականությունը նաև հետևես տրենդներին, որպեսզի նոր թեմաներ ունենաս ցույց տալու քո լսարանին։ Շատ լավ։ Եղել են մեկնաբանություններ, օրինակ, որոնք նեղացրել են ձեզ, կամ եղել են մեկնաբանություններ, որոնք ոգևորել են։ Ոգևորող մեկնաբանություններ մինչ օրս դեռ ստանում եմ։ Եղել են մեկնաբանություններ, որոնք նեղացրել են ինձ կապված բարբարի հետ, էլի շեշտեցի արդեն թե ինչ պատճառով, բայց հիմա այդ մեկնաբանությունները գրեթե չկան, ես գրեթե չեմ ստանում վատ մեկնաբանություններ, բացի TikTok-ից։ Եղել եմ, մտածեք այն մասին, Դիաննա, եթե մի օր չլինի աշխարհում ինտերնետը, ինչ կզգաք, ինչ որ բան կփոխվի ձեր կյանքում, թե իրական կյանքում, ոչ օնլայն կյանքում, այնքան կայուն է ամեն ինչ, որ առանձնակի փոփոխություն չլինի։ Կարծում եմ, որ չի գա մի պահ, որ ինտերնետը ամբողջությամբ կվերանա, որովհետև մենք հիմա ապրում ենք այնպիսի ինֆորմացիոն դարաշրջանում, որ գնալով ամեն ինչ ավելի է զարգանում, չի կարա միանգամից վերանա այդ ամեն ինչը։ Բնականաբար ինտերնետը ստեղծվել է մարդկանց կառավարելու համար, ու մարդիկ ինտերնետը օգտագործում են բացահայտումներ անելու համար։ Եթե ինտերնետը կամ սոցիալական հարթակները վերանան, բնականաբար մեկ այլ բան է ստեղծվելու, որի միջոցով մարդիկ էլի գումար են աշխատելու, չգիտեմ, ինֆորմացիա են տարածելու, ինֆորմացիա են քաղելու, ինչ որ նորություններ են ստանալու այդտեղից։ Եթե օրինակ վերցնենք մի քանի տարի առաջ եղելա Skype, չգիտեմ, այլ սոցիալական հարթակներ, որոնք հիմա մոռացվել են, գուցե մի քանի տարի հետո էլ հիմիկվա RD են սոցիալական հարթակներն էլ մի քանի տարի հետո չլինեն, մի քանի տարի հետո լինեն այլ նոր ֆորմատից։ Այսօր մի ինֆորմացիա էին նայում, իհարկե դա տարիներ առաջ է սկար, որ Ղազախստանում դատում են ուսուցչին հայ արմատներով, հայ ծնունդով, հայ ուսուցչին, որը 3 տարի դասարանում ֆրանսերեն սովորեցնելու փոխարեն սովորեցրել է երեխաներին հայերեն։ Այ հետաքրքիր է, եթե փոխվի հարթակը, ինտերնետը եւ հայտնվեք մեկ այլ հարթակում, մեկ այլ տեղում, ելի ձեր անելիքը կշարունակեք բարբարով։ Այո, միանշանակ աշխարհի որձայրում էլ ես լինեմ, կցանկանամ պահպանել իմ բարբարը ճանաչելի դարձնելու նպատակով։ Հազարամբ բուլ հաղորդման գլխավոր գործընկերն է United Technical Service-ը, իր գրոհը մասնագիտացված կենտրոնով։
Հաղորդման գործընկերն է Elola ընկերությունը։